Promote Production-ը ներկայացնում է Mix Show նախագիծը։ Չնա վերջին անգամ երբ եք ասել, որ շուա ինչ անբախտ աղջիկ եմ։ Գլոբալ անբախտությունների մասնախոսքը։ Շելական եք երկրորդ օրը վնասվի, չոլկա կտրեք, չսազի, ներկեք, լավը չլինի։ Իրականում ինձ հետ հաճախ չեն լինում տենց բաներ, բայց հենց լինում եմ միանգամից ես գլոբալ ինձ անբախտ եմ համարում։ Օրինակ այսօր վերջին անգամ համարել եմ գալուց, որ խցանում եմ ես։ Լայն մասշտաբներով։ Հիմա կհամոզվենք, ինչքանով եք բախտավոր մեր խաղի շրջանակում, խաղալու ենք պտտախաղ, մենք այդպես ենք անվանել այս խաղին, կպտտեք, կլինի հանձնարարություններ ու կլինեն հարցեր, պիտի փորձեք անել, եթե չկարողանաք, էլի պիտի փորձեք, որովհետև այլ տարբերակ չունեք։ Պտտեցինք։ Այո։ 5-3, 2-1, հոպա։ Առաջին, անում ենք պրես, ավելի կոնկրետ խոսակցականում ասում ենք պլանկ այն, ուստի ես պետք է ձեռքերի վրա, բայց այստեղ դժվարություն ունեմ, որ պակը մի հատ ձուա դրվածն է, եթե ձեռքերը թուլացան, ձունը դա թուլանում է։ Շատ համապատասխան հակուստում եմ ես այսօր, սպորտային, այդ պատճառով կհաջողվի հաստատ։ Հետ ինձ մին այս առայնն այն։ Սառաջան։ Պատրաստ։ Գնացինք։ Բարձրակրունկներով դեռևս պլանկա արած չկա։ Ջաննա ջան, դու հորոսկոպով ի՞նչ ես։ Կշերք։ Կշերք։ Այո, օյ։ Ջան։ Եվ մա որ բո։ Ջան։ Օ՜։ Ռոկին նայել ես։ Այո։ Որս է անես սիրում են որ Իվան Դրագոին ծեցում։ Ուրեմն երկու հատ կով իրար կող կանգնած են դաշտում։ Մեկը ասում է Մեկը ասում է, այնպես ասում է, հոդը սարել նույն բանն է ուզում ասել։ Սղում եմ ես, քանի վարկանա։ Նկա հագիր, երկու օքի խոսում են, ասում անգեր ես դու քիմիայից թույլ ես, հա, ոնց որ ասում է ինչի, ասում է բարևում ենք ռեակցիա չես տալու։ Ասում որը պատրում ես։ Այ, չեմ կարող խնում։ Ջաննա դիմացի, հելը, հելը գիտես, 10 վարկյան անցել։ 10 լավ խոփնեմ, չէ, 37 վարկյան անցել եմ։ Չեմ կարող։ Դիմացի, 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 դիմացի։ Չէ, դա բաց խոփ է, ազին դիմացա։ Մի ռոպե։ Մի ռոպե, մի ռոպե։ Հաստատ։ Ռոպե 2 վարկյան, հա, թույլ է, շատ ուժեղ է։ Ես չէի կարող։ Երկու։ Նորից հայկ։ Բյուրը ու հաղորդավարներն ասում են շուտ ասելուկն է։ Պարտվողը խմում է։ Ինչ։ Այն դեռ անցնում է։ Հա, չէ, ի՞նչ։ Դեռ ինչ-որ բան բան, այս ծրագրում լավ բան չէ։ Չէ, չէ, լավ բան չի, չէ, չէ։ Չէ, լավ բան է։ Խմելու ենք թթի արախ, Ջաննա ջան։ Թթի շամպայն։ Լավ պապինակաշը։ Լուրջ թթի արախ, հա։ Չէ, շամպայն։ Հա։ Ջաննա ջան։ Այո։ Դու որպես մեր մեջի սպորտային անձնավորություն, խնդրեմ։ Հենց խաղում ես, խմում ես, տալիս ես։ Բայց արագ։ Գնացինք։ Գնացինք։ Քերի Էն Անուշ Ալրեն Էլի Արտ Են Անուշ Ալրեն Էլի Արքերի, իսկ դու փոկակապ Ակոբ Ապի, ինձ համար մի փոլ կապի, նոր քեզ կասեմ փոկակապ Ակոբ Ապի։ Ինչ հաշիվ ես։ Չէ, խմի։ Ինչի՞։ Երկու անգամ ապեր։ Ոչ, տենց բարերը, բարերն է, ասել եմ։ Ես ստացում եմ կարողա ես էլի սորեն գնեմ։ Քերեն Անուշ Ալրեն Էլի Արեն Անուշ Ալրեն Էլի Արքերի, իսկ դու փոկակապ Ակոբ Ապի, ինձ համար մի փոլ կապի, նոր քեզ կասեմ փոկակապ Ակոբ Ապի։ Flawless victory, fatality. Ահա, հիմա մյուսը։ Քերեն Անուշ Ալրեն Էլի Արեն Անուշ Ալրեն Էլի Արքերի, դու փոկակապ Ակոբ Պապի, ինձ համար մի փոլ կապի, նոր քեզ կասեմ փոկակապ Ակոբ Պապի։ Դու շատ արագ ես ասում, մի բաժակ խմի։ Մեր տանը 7 պարկ կա, 7 պարկին 7 պարկակապիչ։ Մեր տանը կա Կարմիր պարկ, Կարմիր պարկին Կարմիր կապ, ձեր տանն էլ կա Կարմիր պարկ, Կարմիր պարկին Կարմիր կապ։ Խմում եմ։ Այո։ Դե մի բան ասենք, խմենք։ Ձեր տանն ի՞նչ է նշանակում։ Ձեր տան։ Տենց է։ Չկա։ Բայց էլ հին հայկական ձերընտան։ Չէ, չէ, սխալան։ Ձերընտան զատ։ Հատկապես դու չես սիրում սխալներ։ Ձերընտան, վերջ։ Ձերընտան։ Չի լինի։ Ուլն ելավ ուրի ծառը, ուլն իր ոտով ուլ օլորեց, ուլ առ օլոր, ուլ առ օլոր, միաժամանակ կարճ կարվի, կաճաճ աչ կար, գաճաճ աչի աչ աչքը չկար, իսկ ճանճը նստել էր սալի վրա, արծաթեր տաշում արծաթա, տաշ ճանճ փոճը չալա, չալբաշ, տակատա տաշ ճանճ։ Վերջ։ Էսեն Եգիպտոսի ճանճեր պատմությունն է։ Եկեք խմենք կանանց կենացը այս բաժակով, միշտ սիրվեք և սիրեք։ Իբա հաստատ կրվելու է բարդերի, ինչ ասեմ։ Ես ուտը կարթանք։
Ես կամ ես։ Ցածան, ոչ մս կարծա, ես կխմ։ Սուտը սուտը ու սուտը, սուտի սուտը, սուտի սուտը, սուտի ճուտը, սուտի ճիշտը, սուտի ճիշտը, սուտի ճուտը, սուտի Էլի, էլի, էլի խմի։ Սուտովել է սուտը ճիշտը։ Զարա։ Լիբանանսան որ բաց։ Չէ, դուք կարող եք շարունակել, ես ընթացքում այսպես։ Դե դրա կենացնի խմենք։ Մեր դրան 10 ծանր տանձի ծառը ձեր դուրը, ձեր դրան 10 մանդր տանձի շարը մեր դուրը։ Չէ, մենք բաց կարող ենք խմել։ Չեմ։ Սուտը սուտը ու սուտը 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 ճուտը սուտը ճիշտը սուտը ճիշտը սուտը ճուտը սուտը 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 սուտը։ Ընդդեմ իր վրա դու հորինեցի։ Սուտը սուտը ու սուտը։ Սա սուտը։ Հայ, հայ իմպրովիզեր կա։ Ասում են թե սերը սուտը։ Հայ, իմպրովիզես անում, բայց վերջում։ Բայց լուրջ չոքի ասում։ Վերջում։ Զարը հիշում է շենը, պատակը ոնց է ժանրային որ խմցնենք էլի ոչ թե ինձ։ Մենքն են կարանում ունենք։ Ջանա ջան, թիկ դվեք այս փոքրիկ բաժակով, բայց հավասարացնում եմ մեծ սիրով, մեծ սրտով։ Լաս ասացել եք ինչ եք արում։ Մեր տանը 7 պարկա, 7 պարկին, 7 պարկա կապիչ, մեր տանը կա կարմիր պարկ, կարմիր պարկին, կարմիր կապ, ձեր տանն էլ կա կարմիր պարկ, կարմիր պարկին, կարմիր կապ։ Պարապել է հաստատ տանը։ Ես լավ եմ խոսում, Հայկ։ Հա դու ստորակ էդ նպիտ ես մորացել։ 4-4 ծիրանի չիր տարա, ծորովնից ջոչ ձոր հետ բերեցի, մի ջուղ չարուղ դրեցի, ջուրը թրջված թող թրջի, չթրջված թող չթրջի։ Մեր տուն 3 ցերեկ 3 3 եկան, 3 ցերեկ հետ գնացին։ Ահ, ապրի Հայկը։ Էս շատ լավն էր, էս ինչիք բոլորս ասենք։ Մեր տուն 3 ցերեկ 3 եկեց։ Զարա ջան։ Շարած սակոն շորվեց շրջես հոր, շորվեն շրջես հորը շարած սակոն, ափսոս որ քերու ջորու ձախ ճուրը ծուրա, իսկ դու մկրտիչ, բայց բացի չամչից ու էս չրից ոչինչ չուզես մեր չինացի ժիր ծրիչից։ Ամե Զակուսկի, Զակուսկի, բայց էս շուտ շասեցի, ջերի։ Շարած սակոն շորվեն շրջեց, որ շորվեն շրջեց, որը շարած սակոն, ափսոս որ քերու ջորու ձախ ծուրը ջուր բլը բզը բլը։ Ես ախը խմել եմ սաց։ Իրոք սխալելու։ Անուշ ջանա ջան, մենք էլ դեղ ունենք, որ խումհարի համար շատ օգտակար է, խումհարը նույնին կը փոխմել, էլի գիտես։ Միքսալգին, երբ խումարը հաղթահարելի է, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մենք եք շնորհակալ ջանա ջան։ Շատ լավ։ Շնորհակալություն շատ։ Էս ինչ ասեմ, հերթով ընկնում։ Հարցը Հովանավորից, հարցը ուղում է Անրի Վատուրը եւ հարցը հետեւյալն է։ Իդեպ ժաննա, ճիշտ պատասխանելու դեպքում ստանալու եք VIP card 50,000 դրամի սահմանում, ճամփորդելիս կարող եք օգտագործել, սխալ պատասխանի դեպքում Անրի Վանդալը հոգացել, կստանաք 10% վերջի քարտ։ Ահա։ Ապա ինչ կա Ավրիվայ գողնից։ Ինչու էին 5 եգիպտացիները սապրում իրենց ունքերը։ Տարբերակներ։ Առաջին՝ կատուների մահը սկալու համար։ Ասում են կատուտա սապրել։ Ինչո՞ս տնում ունքս փրաշի, որ սատկել, ինչո՞ս տա։ Երկրորդը՝ ոչային մրցույթների մասնակցելու համար։ Երրորդ՝ դե մտած ֆուտբոլ գոցին 5 եգիպտոսը։ Մտածում էին առողջարարը։ Հա, աչքերն ու կոտը։ Եվ 4-րդը ի նշան բողոքի։ Ես հարանում եմ այստեղից։ Չեք, ամեն գնան քարավոնի տան մոտ ցույց անեն։ Ինչ ասում է, հենց քեզ դավաճանես։ Ինչ բողոք։ Աշխատել եմ ասել, թե ճոնքերը փաշ։ Եթե դու տեսնես, որ լիքը զափողում։ Ի նշան բողոքի։ Ո՞տ կարող է տաճիշ պատասխանել։ Եկեք բացառենք։ Ուրեմն ոչային մրցույթները հանենք։ Ինչի՞ բաց։ Ինչո՞ւ քաչալ են կարող աստեղել ինչ թեթև ասել։ Մհմ։ Դե չեք ապեքու ռամզեսը։ Դուս նետերծես եմ։ Ե։ Չեք ապեք։
Արհասարակ իրանց հոնքերը ոնց որ նկարած էին, չէ՞, բոլորինը, եթե տղամարդը։ Ես պատ եմ հիշում։ Իծնե բողոքական էր։ Կատուն ոնց որ կարևոր ֆիգուրա էր Եգիպտոսում։ Բայց դրա խաթը շարժում էր աշի, այդ տիպի կարևոր։ Երկու տարբերակի միջև եմ կասկածում, կատուն մեկ էլ բողոքը։ Հայկին միլես եք, հայկ դու ինչ ես ասում։ Ես տարբերակ ինչ էր ես մորոսա, հատը կար։ Մտ առողջարար։ Չէ, առողջարար չի։ Փորձել։ Մնասել է միանգամայն։ Լավ, կատու և բողոք։ Եկեք ընտրենք կատուն, լավ։ Գնաց վիպ քարտը։ Հա, ճիշտ էր։ Հա, այո։ Գեցեք։ Ես վիճաշում պես հույս ունեի, որ բողոք շատ խնդալու կլիներ։ Բայց լավն էր, չէ՞։ Հա, ես կասեի, ուրեմն դրա համար բարի գնաց իրանց քաղաքը։ Քիչ հետո կհիշենք, կծիծաղենք։ Ու շարունակում ենք։ Ժաննա ջան, մենք ձեզ պազլ ենք տալիս, պետք է պազլը շատ արագ հավաքի, բայց ձեր հետ մեկ մարդ համրցելու, մեկ փոքր մարդ երեխա, տենակով կկրի։ Ladies and gentlemen, the puzzle competition goes in 3, 2, 1, go! Սորդը մոտենում ենք եզրափակչին, հարված։ Հայ։ Արուն ջան, դրամատը պետք է զիջի կնուչը։ Հաղթեց։ Ես հատ մա։ Շատ լավ դեղ։ Հոպա։ 5, 6 Եղել է ձեր կյանքում սեր, ֆլիրտ կամ սիրահարվածություն ամուսնացած տղամարդու հետ։ Ոչ, երբեք։ Երբեք, որովհետև չեք ուզել, երբեք, որովհետև չի եղել, երբեք, ուղղակի երբեք։ Նախ իմ ճանապարհին իսկապես չեն հանդիպել ամուսնացած տղամարդիկ, ի ուրախություն։ Չգիտեմ, երևի էներգետիկ զգացել են, որ ես հարմար տարբերակ չեմ։ Եվ բացի այդ, դա իմ սկզբունքների մեջ է մտնում, միանգամից բլոկ ամուսնացածի հետ ոչ մի սեր։ Իսկ ինչ էլ։ Ես չեմ ընդունում երբեք, որ ասում են, դե սիրում է, ես չգիտեմ։ Լինում են հանգամանքներ, երբ ինչ-որ ստի հիման վրա սկսում են հարաբերություններ, երբ տղամարդը ասում է, որ նա ամուսնացած չի կամ ստանդարտ սուտկա չէ, որ չգիտեմ, վատ հարաբերությունների մեջ են կամ պիտի բաժանվեն, եթե գիտես, որ ամուսնացած է, շատ հնարավոր է, մարդը կարող է իրեն կառավարել և այդ մարդուն դիմացի համարել արգելված։ Բայց տղեկին այս մասը որ ողջ դեպքում չեն ասում որ ամուսնացած է, որ այդպես բլոկ չեն գնան արգելել։ Կես տարի հետո բարձվում արդեն ուշ։ Հա, դա։ Հարախ են էլի տղամարդը։ Ես Բայց հավատացեք զգացվում եմ։ Հա, ես չգիտեմ, ես ամուսնացած չեմ։ Ինչի՞ ցա զգացվում։ Էներգետիկ, չէ, էներգետիկ, հետո ամուսնացած տղամարդիկ ավելի խնամված են, կնոջ շնորհիվ, ավելի… Բայց նոր ասում եք ձեր ճանապարհին չի հանել ամուսնացած տղամարդիկ, չէ, հետևելով, հետևելով, իսկապես, բայց չեն գնահատում, որ դա կնոջ շնորհիվ է։ Ես… Ժաննա, իսկ ուրիշ ինչ չափորոշիչներ կան, շնորհակալ եմ, որ ասում եք բացառումը, ուրիշ էլ ինչ, որ ասում եք երբեք բացառվածը ես նման տղամարդու չեմ ընտրի։ Ինչ չափորոշիչ։ Դե խուսափում եմ ասել երբեք, որովհետև կյանքում կյանքը այդ հարցերում շատ վրեժխնդիր է, որովհետև հենց ասում ես երբեք, միշտ մի իրավիճակ լինում է, որ անպայման անում ես դա, ինչ տիպի տղամարդուն կհամարեմ արգելված։ Օրինակ ես գրագետ կետադրել չիմացող տղամարդուն։ Օ, ի դեպ ես էլ, օրինակ սխալ հայերեն չիմացող տղամարդուց կարող եմ հիասթափվել կամ այն տղամարդուց, չէ, սխալ է խոսում, օրինակ մի տղա կար մեր համալսարանում, բոլոր աղջիկները սիրահարված էին, բոլորը սիրահարված էին, նա առաջարկեց հանդիպել, բայց խոսքի մեջ ինչ-որ ասել էր սիձելնիկ, ավտոյի սիձելնիկը միանգամից մերժեցի։ Բոլոր ռիսկերը շատ լավ հաղթարեցիք,
անկեղծ զրույցներից դնա ստացվեց։ Հենց կարճում էր, լիքը հավես բաներից խոսեցինք, բայց դա սա դեռ վերջացի։ Մենք ձեզ ուզում ենք մեր Հովանար Գրիգորի կողմից կուկուրուս փոխանցել, ինքը մեր մանկության համ ունի, ներսում անակնկալ կա, QR կոդը սկանեկանում, լիքը լավ նվերներ եք շահում։ Իսկապես մանկության համ ունի։ Ազնիվ խոսք, լուրջ եմ ասում, փուճը վախվում էր կուկուրուզների շմե ժանաճանը, որ ասես ռոզովի ու տես դեղնոտ կայն է։ Մենք երբ առաջ իմ քույրիկի հետ հենց այն քննարկում, որ ոնց մեր մանկության համ ունի, շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Աննա, հիմա անցնում ենք ոչ ֆորմալ հարցաքննությանը։ Դուք ունեք պատասխանելու երկու տարբերակ, այո եւ ոչ, պիտի ճիշտ պատասխանեք, աթոռը էլեկտրական է, սխալ պատասխանում դեպքում ձեր հարցերը կլուծի։ Պատրաստ եք։ 3 2 1 գնացինք։ Ձեզ իսկական լեդի համարում եք։ Ոչ։ Հետևել Աշենիստերին թե ձեր Instagram-յան էջին։ Իմ Instagram-յան էջին։ Համաձայն։ Կարողանում եք դիմացինի պոստը տեղը դնել։ Այո։ Փորձված թան թե անփորձ տղամարդ։ Մալաթյայից Յուրդուսից երբեք հակուստ գներ եք։ Այո։ Էմիլի Ռատակովսկի թե Բելլա Հադիդ։ Էմիլի։ Էմիլի։ Դուք դեմ կվասի անի գիտեմ ովքեր են։ Դու ինձ դավաճանում ես ասած կա։ Այո։ Մախ թե գաղափար, թե մախի հետ մախ, գաղափարի հետ գաղափար։ Մախ գաղափար, եթե չէ մախ։ Կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարի աշխատանքից զգո եք։ Արայիկի Հարությունյան։ Միրոպե, չեմ ճանաչում։ Ահա։ Երեք լավ էր քանց որ այսօր։ Ոչ, միշտ այսօր է լավ։ Ճիշտ է։ Ցանկացույքի սերիալում Ժաննա Բուտուլյանին որպես դերասանուհի ներգրավել եմ։ Նայած սերիալ։ Ցանկացույք է, բայց կարող են իրենց թույլ տալ մտածել այդ մասին։ Կարող են թույլ տալ։ Երկխոսությունների սքրինշոտներ ուղարկել Անուշկային թե Կարեն Ասլանեն։ Անուշկային։ Երեկոյան ընտրիկ Փաշինյանի հետ թե Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի։ Ոզների։ Ոզների, չէ՞։ Տունը կարգի բերելու հարցում դուք կա՞ք։ Այո։ 10 նկարից ավել սրտիկողներն ուզում են կպցնել թե պարապեն։ Միշտ երրորդ ինչ-որ տարբերակ է գալիս։ Ասեք։ Ուղղակի սիրում են։ Պատրաստ եք ձեր ապագա սկեսուրին մամա ասել։ Ոչ։ Սուրճը շաքարավազով թե առանց։ Կառավարության իստերին հետևում եք։ Երբեմն, բայց հիմնականում ոչ։ Չեք ամուսնանում, որովհետև առաջարկ չկա, թե գրական լեզվով ասած խելքը գլխին Իսան։ Ոչ դա, ոչ դա։ Իսան էլ կա, առաջարկ էլ կա։ Հավես չկա, ասա։ Ես Իսան չէ։ Մասնակցում եք տան կոմունալների վճարմանը։ Երբեմն, այո։ Բոտեքսով թե առանց։ Նայած դեպքում։ Ձեզնով հետաքրքրված տղամարդկանց շարքում կան քաղաքական գործիչներ։ Այս պահին ոչ, բայց եղել են։ Չտեսություն է, բաց տեսարանում չնկարվել է, թե դրա վրա զարմանալ են։ Երկուսն էլ։ Ձեզ մտահոգում է, ինչ են մյուսները մտածում ձեր մասին։ Ոչ։ Աշխատավարձի կեսի չափով շոպինգ թե կոմունալ։ Ոչ մեկը ոչ մասը։ Բայց ինչ որ تنس ֆիքսված բան կա, ասենք 20%-ը միշտ գնում է շոպինգի։ NDS-ի պես էլի։ Օրինակ խնայողություն։ Հա, շատ լավ։ Այսօրվա ձեր արած գործը արժեքավոր է։ Ոչ։ 10,000 նոր հետևորդ թե 10 նոր գիրք։ Սնոր գիրք։ Անգիկ։ Միանշանակ։ Անպատասխան սեր ունեցել եք։ Կարելի ասել, այո։ Զեղչերի օրերին էժանով թե թանկ ու առաջինը։ Չէ, այդպիսի բաներում չեմ ձգտում լինել առաջինը։ Աղջիկներից ես կրթուքի մասնակցել եք։ Աղջիկների։ Այո։ Տղաների եմ մասնակցել։ Ձեզ հուզում է ինչ եփել, թե ինչ հակնել այսօր հարցը։ Գովա այդ։ Instagram-ի գովազներից ասած եկամուտը կբավարարի շատ չէ, մի թեթև մեքենա գնելու համար։ Ժամանակ անց, այո։ Դուխով թե ախրանայով։ Արիաբար։ Շնորհակալ։ Գժական, արիաբար։ Շատ լավ է։ Եվ նրանք ուղակի խոսքեր չեն։ Շուտ։ Եվ նրանք ուղակի, ես ասեցի դակաժու եթե դա։ Ժաննա, հիմա խաղալու ենք այլ կերպ, այլ կերպի այլ կերպն է։ Մենք հիմա ցույց կտանք ոնց են խաղալու։ Կանենք չինգաչունգ, կմնա մեզնից մեկը ու դու իրեն կբացատրես մեր գրած բառերով։ Օրինակ, նորաբաց հետաքրքիր ինտերիերով սուրճարան, ճիշտ է, որտեղից ձեռք բերել քաղաքի ամենաոճային եւ նորաձև հագուստը։ Ֆայնա։ Գիտես, որտեղ գնալ գերեզգանալու, եթե ուզում ես պրոֆեսիոնալների հետ։ Սա գիտելի միջկոդ։ Այո, եւ վերջում ումստահել բիզնեսի հաշվապահությունը։ Accounting time։ Գիտես։ Չինգաչունգ։ Չինգաչունգ։ Ես գնացի։ Ոչ, չէ։ Դու գնացի։ Լավ է, չէ։ Ես դու։ Այո, մենք ենք խաղում։ Ոչ հայկական բառ, այն որ հարցում են ո՞նց ես, ասում ա։ Okay. Good.
Хорошо. Туркерен. Туркерен? Çok güzel. Kaçı gidiyor? Երկու վանք. Ոնց էսին պատասխանում Թուրքերեն? Հա, մնե։ Յոլա։ Ինչ կա, ասենք օրինակ, դոնատի մեջ։ Դոնատի մեջ կրեմ։ Ինչ են դա անվանում, տալ։ Բեզը, չի գիտեմ։ Մերսի հատվածը, ոնց կասեք այդ գերը։ Այդ գերը մերսի հատվածը դոնատի, ջեմ, մուրաբա։ Դե այդ բոլորը միասին ինչ ինչ են։ Այդ բոլորը էկլերով։ Ինչ են բոլորը միասին, ասենք ջեմը, շոկոլադը, կրեմը միասին ինչ բաներ կարելի է խմբավորել։ Ասենք իր արտաքինը ու լավ, այդպեսի զենք կա։ Տանկ։ Ինչ զենք։ Ավտոմատ AK-74։ Ինչ այն զենք։ Դոնատի մը։ Չի գիտեմ։ Տապակած կանաչիների տեսակներ կան, ամենահայտնին ու սիրվածը։ Ավելուկ։ Հա, Սամիթ։ Մյուսի տապակը, Սամիթը չեն տապակում։ Սամիթը չեն տապակում, ես ոխը։ Կանաչի ենք, հա։ Այո։ Ռեհան տապակում են, հա, բան։ Ամենահայտնի։ Հա, ավելուկը, չի։ Բայց այն նա ավելուկի նման է, էլի։ Նկաս է, էլի, բան։ Սպանախ։ Հա, սպանախ։ Էն էլ միջուկ է, միջուկ, միջուկային զենք։ Բաղնիկում ի՞նչ են շարում։ Գետնին, պատերին։ Որ բաղնիկում։ Չի գիտեմ, չեմ շարում բաղնիկում գետ։ Քար, ակ, քար։ Այդպես է, սովորական տան բաղնիկում։ Մետլախ։ Դա հայերեն։ Սալիկներ։ Այ, ապրես։ Եվ ոսկի արծաթ։ Լոմբարդ։ Ոսկի արծաթ պղինձ։ Երկաթ ադամանդ։ Էսի գույն եք ասում, գույն։ Ոսկի արծաթ։ Եվ երրորդ տեղը ինչ է։ Ինչ է պարգևատրում։ Երրորդ տեղը։ Բրոնզ։ Եվ որ անդած սահմանափակումներ են, որ մտնում է այդ մարդու ինչա։ Ինքն էլ է տուն ունի տենց։ Ինչա տուն։ Այն որ ԱԺ-ը իրար խփում են, իրանք ովքեր են։ Պատգամավորներ։ Ուհ։ Վարչապետի ձայնը ինչպիսին է, եթե նա ջղայնացած է տենց։ Բամ։ Չէ, Նյարդային։ Ահա, Նյարդայինը մի հատ տենց ավելի կենցաղային բառով էլի։ Չի գիտեմ։ Ճղճղան։ Լիքը մարդիկ կան, որ ասում են, այս կորոնավիրուսը իրական չի։ Ինչ է այն։ Սարկած։ Ահա, բայց ինչ է այն, որ արհեստական։ Ինչ կարող է բան եք անում, ինչ եք անում։ Այն որ փոքր խաղալուց տենց են անում, ինչ են անում։ Փոքր խաղալուց խաղում են, այո։ Այն որ շոտլանդացիքսն է։ Ահա, այդ գործիքը։ Դա այդ ինչ է դրա անունը, որ ասես, գիտես մի հատ ինչ բարքա մեջ են, որ պատանի տարիքում ասես ճտտստում ես այդ ինչա։ Մեշոկ պապին ինչ ունի։ Ուսին կծած։ Խիթուկը։ Всё։ Իմացակովա։ Չէ, այն ցից է զրակացրիկ որ խաղում։ Էներգետիկ։ Ունեք իրեն հարցեր տալու հնարավորություն, տեսեք ինչ ակտիվ գախնի հյուրը։ Ինքը միայն ունի հնարավորություն ձեր հարցերին պատասխանելու գլխի շարժումով։ Այո եւ ոչ։ Դուք կտակ իրեն հարցեր, եթե չկարողանա պատասխանել, ես ձեզ կօգնեմ։ Բարև գախնի հյուր։ Բարևում է։ Դու տղա ես։ Այո, ճիշտ եք գրել, տղա է։ Մենք ծանոթ ենք ավելի քան 10 տարի։ Այո։ Այո։ Ավելի քան 10 տարի։ Այո։ Օգնեց։ Չէ։ Մենք վաղուց չենք հանդիպել։ Այո։ Շուրջ 2 տարի չեք հանդիպել։ Շուրջ 2 տարի չենք հանդիպել։ Մենք աշխատել ենք միասին։ Այո։ Նեղացավ թե լայնացավ շրջանակը։ Նեղացավ։ Դու նկարահանող անձնական կազմից ես։ Այո։ Ճիշտ ուղու վրա եք, Ժաննա։ 2 տարի չեմ տեսել նկարահանող անձնական։ Ռեժիսոր ես։ Այո։ Վահե։ Այո։ Վահիկնա։ Չէի մտածի ընդհանրապես, որ Վահեին կհրավիրեք, շատ ուրախացա, իսկապես վաղուց չէինք հանդիպել։ Ես ուզում էի ասել, որ Վահեն ինչ-որ հարցում եղել է առաջինը, կհիշեք։ Ինչ հարցում։ Ինչ հարցում կարող է Վահեն դինել առաջինը, ռեժիսոր։ Դժվար ապրոստում եղել է ձեր առաջինը։ Այո, ոչ միայն, առհասարակ առաջինը։ Ինչ-որ հարցում։ Ես ուզում էի տենց փոթեցնել։ Այո, եւ Վահեն շատ բան է սովորացրել, դիսցիպլինա։ Ինքը ունի սենս մի բա, որ կարա անհասկանալի պատճառներից կարող իր համար հասկանալի է, բայց ուրիշ ոչ մեկի համար հասկանալի չի։ Անհասկանալի պատճառներից ինքը կարա սենս փակվի, կորի,
գոյություն չունենա, ու այդ վիճակի անունը ես դրել եի հորթեր եկան։ Դա ասում էր, որ ես ինչ-որ մեկին արդարացնում էի, որ ինչ-որ մարդկանց արդարացնում էի, ասում էի, չէ, լավն էիք, ասում էի, այդ մեջիդ հորթերին սատկացնում ու խանգարում եք ես։ Կարող եք շփվել, մենք գնացինք հաջորդ բլոկ։ Ангел мой земной, я повсюду с тобой. Танцер, что я комиссар? Стюардесса, стюардесса по имени. Зара, ну видишь, как? За руки. Баре. Шок, мама такая едет. Ты ничего не танцуешь? Олег Романов. Гора? Все мы бабы. Че, гонщица. Угнала тебя, угнала. Это че? Ах, на-на-на, что тут криминального? Гуляй, шаленая. А это кто? Императрица. Так я сказал, что тут. Кузьмы доминант, или? Это шахтан, или манаман, сразу моя тема имеет. Сапашпанакан, подавгаки. Без давно это бана угнала тебя, что тут криминального? А че? Без бана, куда уходит детство? Детство, детство, ты куда бежишь? Детство, детство, ты куда бежишь? У детства отсюда бегу. Жанна Джан, эс амена хавес туин блокерис мэгнамер хагуртман. Тас пайманакан ес чигидам инчо эсор ворсирен амаран зармана хараш караоке. Ду ерк ес антрум, этэх цанка ка, երկում ես քո զայնով կառավարում ես մի հատ գնդակ։ Հեսա որ երկը միացնես պլեյտաս, մի հատ գնդակ ասես գնում, ասենք երկում ես լա, ինքը բարձրանում է, պետք է ինձ իրան ուղեկցես, ուղորթես զայնովդ, որտեղ խոչընդոտներին չխփի, ծերից էր հասցնես ֆինիշ։ Այո, շատ զարմանալի։ Հա, ու մենակ մի հատ հնարավորություն ունես, կատակ եմ ամչի 5-6 հատ։ Բայց ո՞ր երկն ես ընտրել։ Իրինա Ալեգրովա ու Գորշիցովա։ Ընտիր, ինձ թվում է բոմբա լինելու։ Գնացինք։ Ladies and gentlemen, your attention please. Jana Butulyan, Ugonshitsa. Mortal Kombat. Если спросят меня, где взяла. Ասինչ պիտի անեմ? Ալինա դիրարը դերքին, գրի չես զսկը չեմ հիշում. Если спросят меня, где взяла. Я такого мальчишку сладкого. Сладкого! Я не знаю, это сарис тарми. Чем кора? Ту карас. Давай. И ты горам пора. Если спросят меня, где взяла. Если бан, лесохуцун стугелю банчи, или вор X-Factor Voice банк, это банчика. Просто шарика. Я чем кора, ну горал. Ту горац. Если спросят меня, где взяла. Если спросят меня, где взяла. Я такого мальчишку сладкого. Я отвечу, что угнала. Угнала. Пойдем на работу, если карагин. Если спросят меня, где взяла. Я такого мальчишку сладкого. Если хаха, обор-бор хаха цела. Դուք առաջին տերն եք զբաղեցնում։ Ուրիշ երկու հոգի ախաղացել, բայց դուք երկու հոգի ախաղացել։ Ակամա հիշեցի մի գերազգության մրցույթ, որտեղ երեք մասնակից կար եւ հաղթողը շատ ուրախ էր։ Mix show